Եգիպտական մարդհատար ոթանավի առևանգիչը ձերբակալվեց Կիպրոսի լառնակայ ոթանավակայանում նահանձնուեց իշխանություններին Կիպրոսի հանրային ինքներկայացման հաղորդման ոթանավից նա դուրս եկավ ձերքերը վեր բարձած ավարտվեց այս կարճ գրառումը հայտնվեց Կիպրոսի արժորժ նախարարության Twitter-ի էջում մի քանի ժամ տևած լարված իրավիճակից հետո սակայն մինչ այս պահը եգիպտական ոթանավը առևանգելու պատճառները եւ պահանջները հստակորեն հայտնի չեն Եգիպտոսի վարչապետ Շերիֆ Իսmailը այս խաղաղ հանգուցալուց հետո ասել է թե առևանգիչը եգիպտացի է Կիปรոսում նա մեկ հանդիպում է պահանջել եվրամիության պաշտոնյաների հետ մեկ պահանջել է քրչել այլ ոթանավակայան այս պատմության շարժարիտները դեռևս անհասկանալ Այսօր առավոտյան Եգիպտոսում Աলেকզանդրիայից Կահիրե ներքին շվերտի իրականացնող օթանավը հեռադրաբար վայրեջք կատարեց Կիಪ್ರոսի Լառնակա օթանավակայանում ըստ հաղորդումների Թրիչկի ժամանակ ուղևորներից մեկը սպառնացել էր հայտարարել թե իր վրա պայթուցի գոտիկա եւ պահանջել էր փոխել Թրիչկի ուղությունը դեռ մինչ հանգուցալուծումը Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադեսը լրագրողներին ասել էր, թե միջադեպը նման չէ ահաբեկչության։ Նա Նիկոսի մամուլի ասուլիսեր տալիս էր Եվրոպարլամենտի նախագահ Մարտին Շուլցի հետ, այդ պահին Առևանգիչի հետ բանակցությունների արդյունքում ուղևորների մեծ մասը ազատ էին արձակվել, և Կիպրոսի նախագահն ասաց, "Doing our utmost in order for everyone to be released"։ Մենք անում ենք հնարավորինս, որ բոլորը անվնաս ազատ արձակվեն, և այս աննա հադեպ իրավիճակը ավարտվի ամեն դեպքում սա ահաբեկչության նման չէ իսկ երբ լրագրողներից մեկը հարցրել էր թե արդյոք այս միջադեպում ո՞ն կաներ ներգրավված նախագահը պատասխանել էր թե կանaik միշտ ներգրավվածն օլ ուեզ ɗեր իզ ը հուման ինդիվիդուալ օթանավը առևանգած անձնավորության պահանջների մասին հակասական լուրեր էին հաղորդվում Մեկ որնապահանջում է ազատ արձակել Եգիպտոսում բանտարկված քին կալանավորներին, նույնիսկ ենթադրվում է, որ միջադեպի պատճառները կարող են անձնական ինչ-ինչ խնդիրներ լինեն, առևանգիչը լառնակային պահանջել էր կապ հաստատել իր նախկին կնոջ հետ, ով ապրում է Կիปรոսում, ականատեսների պատմելով նա արաբերենով նույնիսկ նամակ է գրել նախկին կնոջը ոթանանից դուրս նել, որ այնտեղ հասցնեն, սակայն հնարավոր է Կիปรոսը նախապես ընտրված վայր չէր Եգիպտոսի քար Բավարության մամուլի խոսնակը ասել է, թե նա սկզբում պահանջել էր Ստամբուլ թռչել, սակայն օտանավի հրամանատարը ասել է, թե Ստամբուլ հասնելու համար վառելիքը բավարար չէ։ Նրա ինքնության մասին էլ սկզբում տեղեկությունները հստակ չէին, հետո Եգիպտոսի արտաքին գործերի նախարարությունը Թվիտերում գրեց, թե առևանգիչի անունը Սեիֆ Էլդին Մուստաֆա է, բայց այլ մանրամասներ, թե ով է նա, ինչ մասնագիտություն, ինչ քաղաքացիություն ունի, չնշվեց։ Իսկ Կիպրոսի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Ալեքսանդրո Զենոնը լրագրողներին ասել էր, թե առևանգիչը հոգեկան անկայուն վարկագիծ է դրսևորել։ Airbus 320-ով ըստ Եգիպտոսի Քաղաքացիական Ավիացիայի Նախարարության հայտարարության 81 մարտ կը ներառիալ անցնակազմի 15 անդամները ուղևորներից 21 արտասահմանցի էին և Եգիպտոսը 1.7 հոտանավեր ուղարկել Կիปรոս ուղևորներին Կահիրե բերելու համար։